Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Անտիֆեյքի հետ մենք ձեր ուշադրության ենք ներկայացնում Ղազարյան versus Ղազարյան նախագծի հերթական թողարկումը։ Ճիշտ է, առայժմ տեղեկություններ չկան, որ Հայաստան ներմուծվել է ղազախական 4-րդ կարգի ցորենի նոր խմբաքանակ, բայց Պետրոս Ղազարյանը որոշել է իր տաղավար ներմուծել էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանին։ Մենք նրա մշակումը միշտ էլ իրականացրել ենք հաճույքով։ Նա մեզ համար մի հատ բացառիկ օբյեկտ է մշակման համար։ Բաժանորդագրվեք Անտիֆեյքի YouTube-յան ալիքին, հավանեք և տարածեք այս տեսանյութը, թողեք ձեր մեկնաբանությունները և վայելեք ոչ թե ղազախական ցորենի, այլ Գևորգ Պապոյանի մշակումը։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Հայտնի դարձավ, որ կառավարությունը բարձրացնում է հիմնական կենսաթոշակը 10,000 դրամով, ինչպես նաև նվազագույն կենսաթոշակը, ինչպես նաև հաշմանդամության նպաստներն է բարձրացնում 10,000 դրամով։ Բյուջեի վրա, ինչպես ասեց էկոնոմիկայի նախարարը, այն մոտավորապես կարժենա տարեկան 75 միլիարդ դրամ։ Այսօր էկոնոմիկայի նախարարը մեր տաղավարում է։ Բարի երեկո, պարոն Պապոյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Եվ մեր հյուրը Էդգար Ղազարյանն է։ Ան, թոշակների համար ես կանչել։ Այ ախպեր, բա ասա, ես էլ անհանգիստ եմ, ասում եմ, ախր ղազախական ցորենը դու այսքան վախտում ոնց հասցրիր ուտես պրծնես, որ նորն են բերել։ Փաստորեն ինքը համել թոշակներով է, արա, Գևորգ ջան, սաղ նագրուսկեն էս երկրում քո վրա է, հա, փաստորեն։ Ղազախական ցորենը, ադրբեջանական բենզինը, արտահանումը, ներդրումը, տեխնոլոգիաները, գյուղատնտեսությունը, զբոսաշրջությունը, արետ քիչ էր, մի հատ էլ թոշակները։ Հալալը հարադե։ Բանիմաց մարդ ա էլի Պետրոս։ Բանիմաց մարդան նագրուսկեն իրա վրա վերցնում է։ Մի հատ երկիր ա ղեկավարում, չէ թողնելու են Նիկոլի հույսին։ Վերցրել է մարդը, ֆիկտիվ ղեկավարում է։ Հալալա քեզ, ախպեր ջան։ Պարոն Պապոյան, տեսեք, երբ բյուջեի ծախսը նախատեսվում ավելացնել 75 միլիարդ դրամով, այն էլ ոչ տարվա սկզբից, երբ որ պլանավորվում է, դա քննարկվում է, գնում է հանձնաժողով, գալիս է կոմիտե, չգիտեմ, հաշվարկվում է, ֆինանսներն է խառնվում, խոսում է եւ այլն, որովհետեւ հսկայական բեռ է բյուջեի վրա։ Իսկ հիմա ոնց որ մեկ օրում քնեցինք, զարթնեցինք եւ պարզվեց թոշակները 10,000-ով ավելացել են եւ 75 միլիարդ հավելյալ բեռ բյուջեին։ Եւ ձեր ընդդիմախոսները ասում են, այ այս հրատապությունը ընտրություններից առաջ ոչ թե հաշվարկված քաղաքականությունը, այլ նախընտրական քայլ։ Ձեր մեկնաբանությունը։ Դե էլ ինչ մեկնաբանություն, ասիր պրծա էլի Պետրոս, հենա ուղեղից սկսել է աշխատել։ Բայց հենա դու էլ ես հասկանում, որ ցանկացած բյուջետային ծախս պետքա քննարկումներ լինի, ազգային կառավարությունում քննարկվի, ազգային ժողովում քննարկվի, հանձնաժողովներում քննարկվի։ Ոնց կարա կա վարչապետը հելնի նստի Տելեգրամի առաջ, մի հատ եթեր անի ու մեկ է դրանից թոշակներ ավետես, բա ոնց կարա լինի։ Ոնց եք հնարել այդ սուտը, Պապոյան ջան, մի հատ կարաս սենց ֆիկտիվ ասնես քո ձևով։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ, այո, դուք ճիշտ եք, նախնական հաշվարկներով մոտավորապես տարեկան պետք կլինի մոտ 75 միլիարդ դրամ կամ դոլարային արտադրության մոտ 200 միլիոն դոլար։ Այսինքն այդքանով կավելանա մեր կենսաթոշակառուների կենսաթոշակը։ Եվ այո, կավելանա ըստ էության 10,000 դրամ, որովհետև այդ հիմնական կենսաթոշակ ստացող մարդիկ, հա, որոնք ոչ հատուկ խմբերը, այդտեղ կան հատուկ, որ բարձր կենսաթոշակ են ստանում, դրանցը մի քիչ ավելի, մի պակաս, բայց հիմնական կենսաթոշակ ստացող մարդկանց կենսաթոշակը կավելանա 10,000 դրամով եւ ըստ էության այսօր մենք ունենք նվազագույն կենսաթոշակը Հայաստանում 36,000 դրամ, Կդառնա 46 ապրիլի 1-ից 46 նվազագույն։ Մի րոպե, մի րոպե։ Այտենց ախպեր, դե որ արագ որ խոսվես, դե մի քիչ վստահելի, բայց քծո։ Թվում է թե ճիշտ ես ասում։ Այդ որ դու ասում ես, կարաս ասես, որ դե ես կարդացել։ Որովհետև եթե մի բան վերաբերում է պետության քաղաքականությանը, թոշակների բարձրացմանը, արա 75 միլիարդ դրամ ես ասում է, մեկը 75,000 դրամ ծախսում է, այդ հիմա հաշվետվություններ է տալի։ Դուք մի հատ մեկին մի հատ հողամասի վաճառքից պետությանը վերականգնված վնասը, դատախազությունը 1 միլիոն 200 հազար դրամի։ Այդ սաղ երկրով իմանում ենք։ Արա 75 միլիարդ դրամի ծախսը ոչ միտեղ գրած չի։ Ասեք, օրինակ, դու որտե՞ց ես կարդացել։ Կարաս տեղն ասես, մենք է կարդանք։ Պետրոս, դու կարդաս, այսինքն դու կարդալ չես սիրում։ Տեղը կարաս ասես, ես կարդամ Պետրոսին 20 անգամ բացատրեմ, ինքն էլ հասկանա։ Որտե՞ղ ես դա կարդալ։ Այդ ինչ որ խոսում ես, դա որտե՞ղ է գրած։ Գիտես չէ, Պետրոս, ոչ մի չկա գրած։ Վարչապետը էլ է խոսել է, սրանք սկսել են խոսել, բոլորը սկսել են քննարկել, դու սրանք կանչել ես հարցազրույցի, ես բերել եմ անտիֆեյք, բայց գրած ոչ մի բան չկա։ Եվ ինչու ենք այս որոշումը ընդունել։ Սա շատ կարևոր հարց է։ Մի րոպե, մի րոպե, որոշում եք ընդունել։ Պապոյան ջան, ընկերականով էլի, մենակ ինձ ականջիս։ Կասես ամսաթիվը։ Այդ որոշումը ամսի քանիսին է ընդունվել եւ որոշման համարը։ Դու ասում ես, մենք որոշում ենք ընդունել։ Թոշակների վերաբերյալ որոշումը ընդունվում է պետական բյուջեով։ Բյուջեն գիտեմ երբ եք ընդունել, 2025 թվականի վերջին։ Եվ 2025 թվականի վերջին, որ բյուջեն ոչ միայն կառավարությունը հավանություն է տվել ավելի շուտ, Պետրոս, նոյեմբեր, 25 թիվ։ Ազգային ժողովում, որ բյուջեն հաստատվել է, ձեզ հարց են տվել, ասում են, թոշակների բարձրացում նախատեսում եք, ձեր կառավարությունից ասել են, որ ոչ, բյուջեում թոշակների բարձրացում նախատեսված չի։ Էդ էլ մենակ կարա լինի բյուջեով։ Հիմա եթե բյուջեի մասին օրենքում փոփոխություն չի եղել, ի՞նչ չի եղել։ Դու ասում ես, մենք որոշել, որտե՞ղ եք որոշել։ Կարող է ավտոբուսի մեջ եք որոշել, ասենք, պերաշկի ուտելուց կամ կուկուռուզ ուտելուց որոշել եք, կամ քաղաքացիական պայմանագիր բանի վարչության նիստ ա եղել, այնտեղ կուկուռուզ չի ելել, պերաշկի էլ չի եղել, ուրիշ բան ա ելել։ Այո, այն որ Պետրոսը ղազախական ցորենը ուտում է, դրանից հետոյի էլազն ա եղել, էդի եք կերել։ Կարող է այդ ժամանակ եք որոշել, որովհետև տես որոշում չկա։ Ո՞նց կարա տես բան լինի։ Ես վերջին օրերին շատ էի խոսում հասկանալի պատճառներով տնտեսական մեր բարձր աճի եւ բարձր տնտեսական ցուցանիշների մասին, եւ մեր տնտեսության տնտեսական աճի նաեւ որակի մասին, եւ շատ էի նաեւ հանդիպում տարբեր fake էջեր եւ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդկանց, որոնք որ մոտավորապես այսպիսի մեկ կենտրոնից այսպիսի հրահանգով այսպիսի բաներ էին գրում. «Հայ ինչ, ում է, մեզ ինչ, ժողովրդին ինչ» եւ այլն։ Սա ցույց է տալիս, որ մեր երկրում տնտեսական աճը հենց ժողովրդին է վերաբերվում։ Մի րոպե, մի րոպե, Գևորգ ջան։ Այսինքն, բյուջեն 25 թվի դեկտեմբերին հաստատվել է, այնտեղ թոշակների նախատեսում չի եղել։ Հիմա փետրվարի մեջ, այսինքն 2 ամսում եղել է տնտեսական աճ, ու այդ տնտեսական աճը այնքան շատ ա ելել, որ հարկերը այնքան շատ ա վճարվել, որ դուք առանց առ այդ բյուջե էլ պետք չի։ Միանգամից տենց ա եղել։ Պետրոս, սրա ստացվում է, որ տենց ա եղել, բայց այսպես չի կարա լի, Պետրոս։ Արեսի քեզի խաբում ա, Պետրոս։ Արեսի քեզի, այն որ ասում են, էլ լկտի սուտ։ Որտե՞ղ ա քեզի խաբում, թե քո վեճն էլ չի։ Արա, ասենք, քո փողը տալն ես, են պրծավ էլ, ուզում ա խաբեն, ուզում ա չխաբեն, չէ, քեզ ինչ։ Մի տապ թոշակ առու ես, ինչ ես։ Տնտեսական աճը, այսինքն, եթե կա 200 միլիոն դոլար, այդ 200 միլիոն դոլարը չի գնում մի քանի օլիգարխների եւ մի քանի պաշտոնյաների գրպանը, ինչպես մեր երկրում եղել է սովորաբար, այլ գնում է մոտ 660 հազար Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գրպանը։ Դու, Պապոյան ջան, որ ասում ես սովորաբար եղել է, դու նկատի ունես, որ մի քանի միլիարդ դոլարի գումարներ ա տրվել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր օլիգարխ Խաչատուր Սուքիասյանին, թե քաղաքացիական պայմանագիր խմբակցության դոլարով միլիոնատեր մի ուրիշ օլիգարխ Գուրգեն Արսենյանին, որը հիմա նշանակվել է Ռուսաստանում, Հայաստան։ Դու այդ որ ասում ես որպես կանոն, որ տրվել է, դու ասենք դրանցից այդ երկուսից հատկապես որ մեկին կոնկրետ նկատի ունես, որովհետև վարչապետը Պետրոս ասել է, որ Հայաստանում օլիգարխներ չկան։ Ասենք արդեն ինչքան վաղ է, 18 թվից օլիգարխ չկա։ Եթե դու ասում ես կա, ուրեմն դու քո աչքի տեսածն ես ասում, քո աչքի տեսածն էլ այդ երկուսն են։ Բայց կոնկրետ կասես դրանցից որ մեկն է միլիարդներ հավաքել։ Թե ընդհանուր բանկերին է գնացել միլիարդները կուտակվել են, դե ինքն էլ բանկի սեփականատեր է մարդ ես, դիվիդենդ է, հիմա վճարել են, խո հետ չէր տալու պետությանը Պետրոս։ Արդար եկել է նստել է, ինչ անի այդ խեշ մարդը։ Բյուջեում այդ փողերը կան։ Այո, կա բյուջեում այդ փողերը, այդ միջոցները 200 միլիոն դոլար ավել փող։ Այո, իհարկե կա, տեսեք, դրանք մեր պահուստային միջոցներն են, դա մեզ հնարավորություն տվել, դա մեր նախատեսվածից ավելի բարձր, այսինքն, օրինակ, անցած տարի, ենթադրենք, միջազգային ֆինանսական կազմակերպությունները կանխատեսում են, որ Հայաստանում կլինի 5% տնտեսական աճ, բայց եղավ 7.2% տնտեսական աճ։ Մի րոպե, մի րոպե, արա, դու սա խառնել ես իրար, անենց արագ խոսալով, եթե սա տենց չի, այ տղա ջան։ Այդ բյուջեն խո քո նման ֆիկտիվ չի, ասենք դու ենթադրենք դու ֆիկտիվ հանրապետական ես, չէ՞։ Բայց բյուջեն ֆիկտիվ չի, արա, բյուջեն օրենք է։ Դու ասում ես միջազգային կազմակերպությունները անցյալ տարի կանխատեսում էին 5% տնտեսական աճ, եղել է 7։ Արա, անցած տարվա կանխատեսումը անցած տարի է ելել, դրա հիման վրա արդեն 2026-ի բյուջեն հաստատվել է։ Բյուջեն հաստատվում է ոչ թե միջազգային կազմակերպությունների կանխատեսումներով, այլ կառավարության կանխատեսումներով, կենտրոնական բանկի կանխատեսումներով։ Ասում ես պահուստային ֆոնդ, ի՞նչ է, Պետրոս, պահուստային ֆոնդ, բյուջետային համակարգի մասին օրենք կա մեր երկրում։ Ասում է պահուստային ֆոնդը ինչ բան է, ինչ նպատակով կարա ծախսվի, պահուստային ֆոնդից թոշակներ չեն կարա վճարվեն, արա դու մարդկանց ոնց եք խաբում է, արա։ Իսկ Պետրոս, էս դառել է Թուրքմենստան էս երկիր, արա։ Իթմեն բանն է էլի, Թուրքմենբաշին է։ Նստած է փողերը, էս տվեք սրան, էս տվեք սրան, էս տվեք սրան, էս էլ, էս էլ թո մնա։ Օրենք կա, կարգ կա, հարաբերություններ կան։ Այսինքն, սա հնարավորություն է տվել բնականաբար ավելի մեծ հարկային միջոցներ հավաքագրել, դա մեզ հնարավորություն է տվել պահուստային միջոցներ ունենալ եւ այս տարի արդեն այսօր, հենց այսօր վիճակագրության կոմիտեն հրապարակեց տնտեսական ակտիվության ցուցանիշը 26 թվականի հունվար ամսվա համար եւ մենք ունենք 7.6% տնտեսական ակտիվության աճ եւ մենք կարծում ենք, որ Հայաստանը գտնվում է, մենք գտնվում ենք մի այնպիսի միջավայրում։ Հար, այսինքն հունվարին տնտեսական ակտիվության ցուցանիշ են տվել, դուք փետրվարին որոշել եք դրա հիման վրա թոշակ բարձրացնել։ Արա Պետրոս, զգացել ա, որ քո խելքը տես բաներից չի հասկանում, ալխային դրած քեզի խաբում է, չհավատաս, արա, սուտ ա ասում, տես բան չի կարա լինի։ Տես բան չի կարա լինի, Պետրոս ջան, չհավատաս։ Որովհետև դու որ հավատացիր, ահագի մարդ քեզ գիտեն, քեզ հասարակության մեջ սիրում, հարգում են, դու ճանաչված մարդ, վերջը սովորական մարդ ես, դու Պետրոսն ես։ Դու որ հավատացիր, ահագի մարդ է կհավատա։ Մի հավատա, արա։ Պարոն Պապյան, ընդդիմությունը այլ տարբերակ ունի, նրանք ասում են, մենք ստիպեցինք, դա մեր հաղթանակն է։ Մի քանի ընդդիմադիր ուժեր այսօր ձոնում էին, որ դա իրենք արեցին, իրենց ճնշումն է, իրենց քաղաքական պայքարն է։ Դե ես տեսա, որ բազմաթիվ ընդդիմադիր գործիչներ եւ ուժեր այսօր ինքնահայտարարագրվել էին, թե ով ինչպես ճնշեց մեզ, որպեսզի մենք 10,000 դրամով բարձրացնենք կենսաթոշակը։ Նախ առաջինը 10,000 դրամով կենսաթոշակ բարձրացնելու համար պետք է քաղաքական կամք, որը վարչապետի գլխավորությամբ կառավարությունը եւ կառավարող ուժը ուրեմն իրականացրեց։ Մի րոպե, այդ քաղաքական կամքը վարչապետի գլխավորությամբ իշխող ուժը ինչի որոշեց հենց հիմա իրականացնի, երբ որ արդեն ընտրությունների օրը հայտարարված է։ Ասենք, անցած տարի ինչ էր խանգարում ձեզ մի հատ այդ քաղաքական կամքից ունենայիք։ Այ մարդ անցած տարի ջանդամը, նախանցած տարի, արա քաղաքական կամքի ելածն ի՞նչ է, որ դուք կարաք նստեք մի հատ Տելեգրամի ալիքի դեմը, ասեք, որ թոշակները բարձրացնում եք 75 միլիարդը չտեքստից գցե, արա բա անցած տարի թողել էլի, նախանցած տարի թողել էլի։ Ինչի եկավ ասավ ընտրությունների բերան այդ քաղաքական կամքը առաջացավ։ Բա Պետրոսն էլ էդ ա լսե ասում, իր խելքը չի ասում, որ ինքն իրեն ասել, ասում, ընդդիմությունն է ասում։ Դրա համար պետք էր բարձր տնտեսական աճ, որը մենք ունեինք, եւ իհարկե դրա համար պետք է, որպեսզի ստեղծված տնտեսական աճի արդյունքը ոչ թե գողացվի, ոչ թե թալանվի, այլ գնա հասնի, վերադարձվի դեպի ժողովրդին, վերադարձվի դեպի քաղաքացուն։ Եւ այդպես էլ տեղի ունեցավ։ Իսկ այսինքն ինչ տեղի ունեցավ, այդ որ բյուջեի միջոցները, որ դուք բաժանեցիք ձեզ որպես դեկտեմբեր ամսվա պարգևավճար, Պետրոս, նախարարներին 7 միլիոն է հասել, քո կնկան էլ են, չէ՞, 7 միլիոն տվել։ Իրան էլ են տվել 7 միլիոն դրամ։ 7 միլիոնը այդ 10,000-ի վրա որ բաժան, արա գիտես ինչ փողեր է այս մարդը, քանի մարդու փող է կերել։ Գևորգ ջան, այդ փողերը որ ուտում եք, ինչ որ բան եք առնում նոր եք ուտում, թե հենց փողերն եք ուտում, որովհետև դուք խամ եք, ասենք, դուք մինչև 18 թվի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը դուք չեք իմացել էլի փողը ինչ բան է այդ։ Հիմա ասենք թե որս էս փողը միլիոններով գալի լցվում է։ Այդ ասենք տալիս եք ինչ որ բան եք առնում ուտում, ասենք կուկուռուզ, թե հենց փողը, ցես կալոդով փողը, ասենք մի հատ 10,000 դրամանոցի պաշկա, չէ, 10,000 չէ, եթե 5-7 միլիոն է ստացել, մի հատ 50,000 դրամանոցը, մի կալոդ 50,000 դրամանոցը, սա սիրուն դնես երկու հատ հացի արանքը, բուտերբրոդ սարքես, ուտես։ Ո՞նց ես դու ուտում, օրինակ, այդ փողերը։ Ամբողջ այդ արդյունքը մենք վերադարձնում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ այդպես է լինելու, այդպես է վերջին 8 տարիներին եւ այդպես է լինելու այսուհետ։ Եւ իսկ թե ընդդիմադիրները ինչպես են ինքնահայտարարագրվել, թե ով ինչի վրա ինչպես ճնշում գործադրեց, երևի լավ կլինի մի հատ հավաքվեն միտեղ, որոշեն այնուամենայնիվ ով այդ ճնշումը կայացրեց։ Լսի, պետք չի որ հավաքվեն։ Այն ընդդիմադիրները, ովքեր այդ մասին խոսում են, իրանք վերջի այս մի քանի ամսվա ընթացքում հրապարակային խոսքով հանդես են գալի, ասում են, որ պետք է թոշակները բարձրացնել։ Իրանց ասածը հիմնավորում են կոնկրետ տնտեսագիտական հաշվարկներով, փաստերով, ասում են, եթե այս ծախսը պետությունը չիրականացնի, պետական բյուջեի միջոցները այս ձևով տնօրինվի, ապա հնարավոր կլինի թոշակները այսքան չափով բարձրացնել։ Այդ իրանց ծրագրերը գնում են տարբեր տեղեր, քննարկումներ են կազմակերպում, հարցազրույցներ են։ Բլավ, բա դուք որ թոշակ եք բարձրացնում, մեկդ մինչև այդ հայտարարությունը մի խորհրդակցություն, մի քննարկում, ասեք, օրինակ, բարձրացնելուց առաջ գայիր էլի Պետրոսի մոտ հարցազրույցի, մինչև այդ վարչապետի ապուշ-ապուշ դուրս տալը։ Գայր ասեր, մենք սես մի հատ ծրագիր ունենք, սենց հաշվարկ ենք իրականացրել, սենց տնտեսական, տնտեսված միջոցներ ունեինք։ Չի եղել էս։ Էն մյուս մարդիկ արել են, եկել ասել ընտրությունների բերան, որ չտասի, որ այն մարդիկ խոստում են տալ, իրանք իրականում չեն վճարելու, գիտես չէ, Պետրոս։ Հիմա եթե ասում են ապրիլի 1-ից է բարձրանում, ապրիլի 1-ի նշանակում է պիտի ապրիլը անցնի, որ նոր տան, չէ, ապրիլը անցավ, էլ հիմա որ ամիս է, ապրիլ, մայիս։ Մայիսին մի հատ կտան, հաջորդը երբ է, հունիս, ընտրությունը երբ է, հունիսի 7-ին։ Մի հատ էլ մինչև ընտրությունը, հենց ընտրությունից անմիջապես առաջ, մի հատ էլ այդ ժամանակ կտան, ընտրությունը կպրծնի, հուլիսին էլ չեն տա, որովհետև բյուջեում նախատեսված չի։ Փողն էլ տալիս են պահուստային ֆոնդից։ Պահուստային ֆոնդն էլ ասում է չնախատեսված ծախսերի իրականացման հա։ Երկու ամսվա ընտրակաշառքը տալու են, մարդիկ եթան իրանց ընտրեն, 500,000 մենակ թոշակառու կա։ Երեք քեզ էլ լավ պատմություն։ Պետրոս, դու որ բարգավաճ էր, այն վաղ որ ասում են ընտրակաշառք, ընտրակաշառք, ինչքան էր, էլի 10,000 էր։ Արա, չի բարձրացել, հա, փաստորեն գները։ Տես 10,000 է մնաց, բայց էսի բանը դվայնոյ է։ Էսի մի հատ 10,000 մայիսին են տալու, մի հատ հունիսին, երկու հատ 10,000 է։ Ա, որովհետև իրանց փողից չեն տալի, քո իմացածը ուրիշ էր։ Էսի պետական բյուջեից է, դրա համար արխային տալիս են։ Գանք մեր տնտեսության վիճակին։ Այն օրը իմ հյուրը մի ընդդիմադիր էր, պարոն Պապյան, եւ նա ասում էր, տեսեք, դուք գլուխ եք գովում, որ 18 թվականից էս կողմ համախառն ներքին արդյունքը կրկնապատկվել է, ճիշտ է։ Այո։ Նա ասում էր ավելի քան։ Ավելի քան։ Արդյոք քաղաքացին 18 թվականից սկսած երկու անգամ լավ է ապրում։ Իսկ որքան էր կենսաթոշակը Հայաստանում նվազագույն 2018 թվականի, երբ որ մենք եկել ենք իշխանության։ 16,000 դրամ։ Մի րոպե, մի րոպե, Պապյան ջան, մի րոպե։ Պետրոս ջան, դու մինչև հիմա որ ասում ես, որքանով է քաղաքացին երկու անգամ լավ ապրում, թե չի, չէ՞։ Բայց դու չգիտես, որ այս երկրում քաղաքացու երկու տեսակ կա։ Սովորական քաղաքացի, միամիտ, այն բանի ասած, այն Տիգրան Ավինյանի հոր ասած համբալներ։ Եվ կա քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ քաղաքացիական պայմանագիր։ Երկու սորտի են էլի հիմա մեր հա։ Այն մեկ էլ է այն Տիգրան Ավինյանի հոր ասածները։ Ոնց կան, այդպես մնացել են։ Էլ իրանց վիճակ մի չի լավ վատացել։ Քաղաքացիական պայմանագրինը երկու անգամ չէ, բազմապատիկ անգամ շատացել է։ Օրինակ, ասենք ինքը։ Դու այդ կատեգորիաները պիտի ճիշտ ներկայացնես, էլի, թե ում կյանքն է փոխվել։ Ինչ են ելել իրանք մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը, ինչ են հիմա։ Այդ որ տարբերությունը տենաս, էլ այդ հարցը քո մոտ չի առաջանա։ Համաձայն եք։ Ես համաձայն եմ, որ մեր քաղաքացիները արժանի են ավելի, եւ ես վստահեցնում եմ, որ հաջորդ հնգամյակում մենք մեր քաղաքացիներին, կրկնում եմ, բերելու ենք ոչ միայն ինստիտուցիոնալ ու տևական խաղաղություն, այլ նաև այդ խաղաղության ամենամեծ պտուղը՝ բարեկեցություն, որովհետև եթե կա խաղաղություն, դու կարող ես միլիարդավոր դոլարներ ծախսել տնտեսության մեջ, դու կարող ես միլիարդավոր դոլարներ ծախսել սոցիալական ապահովության մեջ, առողջապահության մեջ, կրթության մեջ, ենթակառուցվածքների զարգացման վրա, եւ մենք այդպես անել ենք, անելու ենք։ Դուք ճիշտ ես ասում, Պապյան ջան, դուք տենց արդեն արել եք։ Մենք ձեզ հավատում ենք։ Դուք կարաք, դուք էլի կարաք անեք։ Եղբայր ջան, այնպես խաղաղություն, որ այսօր դուք հաստատել եք Արցախում, այնենց բարեկեցություն, որ այսօր դուք ապահովել եք արցախցիների համար, դուք եք չէ արել։ Մինչև ձեր իշխանության գալը, ինչ էր դրանց վիճակը։ Գնացել էին այդ Արցախի դժբախտ, դժգույն քաղաքներում, Շուշիում, Ստեփանակերտում, Մարտունիում, Հադրութում, Ասկերանում, Շահումյանում, այն ինչ էր է դրանց բանը, դժվատ, վատ, պատերազմական, վտանգավոր։ Պետրոս ջան, խաղաղություն են հաստատել այդ մարդիկ։ Դրանից հետո այդ մարդկանց սարքել են փախստակ, էլի ինչ անեին, մարդկանց տնից, տեղից զրկել է, բարեկեցությունը հենց այդ է, որովհետև որ մնում ես քո տանը, ստիպված պիտի տանդ հոգսերը քաշես, ծախսերը անես, դուռը փչացավ, զամոկը փչացավ, ջուրը զենցել է, լոսա, իսկ երբ որ դու փախստական ես, Պետրոս ջան, դու այդ հոգսերից ազատվում ես, դու տուն չունես, որ դրա մասին, ու տենց բարեկեցությունը բարձրանում է, հասկացար։ Իրանք արդեն դա մի հատ արել են նախորդ հնգամյակում։ Հիմա արդեն քանի որ փորձ ունեն, հաջորդ հնգամյակում ավելի լավ են անելու։ Ամբողջ Հայաստանում են այտենց անելու։ Գևորգ ջան, հնգամյակը 4 տարում։ Մի հատ բոլշևիկյան լոզունգներով։ 5-ը մեզի շատ է։ 4 տարում արեք։ 3 տարում արեք։ Կարեք, դուք արդեն կարաք, կանեք, մենք հավատում ենք ձեզ։ Անպայման Պետրոս, այս մարդիկ որ չլինեն, ոչ մի բան չի լինի։ Ոչ մի, դրա համար իրանք պիտի լինեն, որպեսզի պատերազմ լինի։ Իրանք պիտի լինեն, որպեսզի փաստական լինեն։ Իրանք պիտի լինեն, որ շրջափակում եղել է, չէ, արել են, չէ, էլի պիտի անեն։ Դեռ չեն ավարտին, չեն հասցրել։ Հələ Հայաստանում ինչքան հայ կա, Պետրոս։ Անտեր անտիրական, հələ մեզ փողոցները նայում ես, սաղ հայ։ Հələ լավ է, մեկու մեջ մի երկու Պակիստանից, բանից, Հնդկաստանից եկել են, մերոնք այլ Ադրբեջանից են արդեն սկսել գալ, բայց դա մեծամասնություն հələ հայեր են։ Չեղավ, չեղավ։ Օրինակ Արցախում այդ հարցը լուծված է։ Մի հատ հայ չկա։ Այն վերջինին էլ, վերջի 10 հոգուն էլ Արսեն Թորոսյանը կազմակերպեց հանին պրծան։ Վերջ։ Խաղաղություն, բարեկեցություն։ Հիմա մեզ է պետք։ Հնգամյակը 4 տարում։ Ձեր չարակամները ասում են, որ դուք ոչ մի բան էլ չեք արել։ Պարտք եք վերցրել։ Միլիարդավոր դոլարների պարտք եք վերցրել եւ ձեր ասածները արել եք։ Ուրա զարգացումը, ինչու՞ն է զարգացումը։ Որպեսզի դա հասկանանք, ի վերջո մեր երկրի պարտքը ավելացել է թե ոչ, շատ կարևոր ցուցանիշ է պետական պարտքի հարաբերակցությունը համախառն ներքին, այո, համախառն ներքին արդյունքի մեջ։ Չէ, չէ, մի րոպե։ Շատ կարևոր ցուցանիշը պետական պարտքի չափն է։ Հիմա դուք որ եկել եք իշխանության, Հայաստանի Հանրապետության պետական պարտքը եղել է 6 միլիարդ դոլար։ Դուք 6 տարի այս երկիրը ղեկավարել եք, դառել է 12-ից ավել, այսինքն ինչքան կար այդ 30 տարիների ընթացքում, այդքան դուք մենակ 6 տարում ավելացրել եք։ Այսինքն տարին 1 միլիարդ դոլար։ Պապեն ջան, դու մինչև իշխանության գալը տարին 1 միլիոն դրամ փող աշխատած կաս։ Հիմա դուք տարին 1 միլիարդ դոլար մենակ այս պետության վրա պարտք եք ավելացրել։ Նորմալ է, չէ՞։ 2017 թվականի արդյունքներով պետական պարտքի 59% հարաբերակցությունը, այո, հնայի մեջ 59% է եղել։ Այսօր 49%։ Դա նույնն է, որպեսզի մեր քաղաքացիների համար պատկերավոր լինի, 2017 թվականին տուն մտնող, պատկերացնենք այսպես, հա, տուն մտած պարտքի եւ տուն մտած փողի հարաբերակցությունը եղել է 59%։ Հիմա կամ ստեղծված փողի հարաբերակցությունը, ավելի ճիշտ, եղել է 59%, այսօր 49%։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ պարտքի բեռը մեր պետության համար նվազել է։ Պարտքի բացարձակ ծավալը ինքը կարևոր բան է, բայց առաջնայինը չէ։ Այսօր ես կարող եմ բերել տասնյակ գերզարգացած երկրներ, սկսած Ճապոնիայից ու Միացյալ Նահանգներից, որոնք մեծ պարտք ունեն, եւ բերեմ տասնյակ երկրներ աֆրիկյան, որոնք որ ունեն փոքր պարտք, բայց դա չի նշանակում, որ Աֆրիկայում մարդիկ ավելի հարուստ ու երջանիկ են, քան այդ երկրներում։ Իմացար, Պետրոսյան, ինչքան շատ պարտք ունենաս, այնքան լավ։ Բարեկեցությունը կախված է պահ։ Դու արա միլիոնները աշխատում եք մարդու կնիկ, քցիբի նման արա, տանում եք, կուտակում եք մենակ այդ փողեր։ Արա, գնացեք պարտք վերցեք, արա։ Պարտքն ա, որ մարդուն բերում է բարեկեցություն։ Մենակ խնայողություններ ունեք, արա, տալեք սաղը ավաններ եք դրել բանկերում։ Ախո դու ապուշ չես, արա։ Հիմար մարդը մենակ արա իր փողերը խնայի կտանի կդնի ավան դրանից դո խելոք մարդը Պետրոս ջան պարտք ա վերցնում։ Պա, օրինակ հələ այս մարդը, հիմա թելը մտնց ընտանիքի օրինակով, էլի, Պապյան ջան, պարզ մաչելի բացատրենք, մարդիկ հասկանան, էլի, թե չէ, սա մտածում են, ասում են, մի քիչ քիչ ծախսենք, մի քիչ խնայողություն ստեղծենք, խնայողություն տանենք, նեղ օրվա համար պահենք, արա փաստորեն տենց չի ձևը, Պետրոս, պիտի ելածը ծախսես, հələ մի հատ է պարտք վերցնես։ Կամ մեկ ուրիշ օրինակ, ես դրա մասին օրինակը բերել եմ։ Հասարակ օրինակ։ Պատկերացնենք ընտանիք, որտեղ ամիսը մտնում է 200,000 դրամ գումար փող։ Տարեկան 2.4 միլիոն դրամ փող։ Այս ընտանիքը չունի վարկ, չունի պարտք։ Ո՞ւմ ա պետք տենց ընտանիքը։ Պատկերացրու՞մ ես, ընտանիք, որը չունի պարտք։ Ո՞ւմ ա բերել քծի թույթ այդ ընտանիքը։ Առանց պարտքի ընտանիք կլինի։ Հələ մատ շարունակի, լավ բաներ ես ասում։ Խելքին ժողովրդի մատ խելքին խրատենք, բացատրենք։ Մեկ էլ կա, ասենք, օրինակ, մի հարուստ գործարար 10 միլիոն դոլար փող ունի, բայց 2 միլիոն դոլար էլ վարկ ունի բիզնեսի մեջ դրած։ Ո՞վ է լավ ապրում։ Որ ընտանիքի երեխեքն են ավելի լավ ապրում ու ավելի երջանիկ։ Մի րոպե, ասեմ, որ ընտանիք, ինչ թվում է ձեր ընտանիքի, Պապյան ջան։ Նայ, մտ կոնկրետ ընտանիքի օրինակով։ Ուրեմն իրանց ընտանիքը, Պետրոս ջան, մինչև 2017 թվականի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը ունեցել են մի հատ 2011 թվականին առած 92 թվականի արտադրության Ժիգուլի։ Իրանք հետ են ունեցել մինչև 18 թվի ադրբեջանա-թուրք 18 թվին այս մարդիկ եկան իշխանության, անմիջապես արդեն գնաց տունը առան։ 18 թվի արդեն տունը առան։ Այդ 18 թվի տունը իրանց քիչ էր, տունը։ Իրանք անցան նաև նոր տուն առնելուն։ Այս պահի դրությամբ այս մարդու մեկ տարվա եկամուտը կազմում է 25 միլիոն 414 906 դրամ։ Հիմա ասա, եթե մարդը տարեկան եկամուտը 25 միլիոն ու կես, 25.5 միլիոն է մոտավորապես, ամսական կազմում է 2 միլիոն 117 900։ Պապեն ջան, դու պարտք վերցնում ես, թե այդ 2 միլիոն 117 900 դրամը քեզ հերիքում է, որ մի ամսվա մեջ յոլա է տակ։ Թե հələ էդի քիչ է, փաստորեն քո ասելուց ստացվում է, որ շատ սխալ կլինի, եթե դու այդ ամսական 2 միլիոն 200 հազար դրամից խնայողություններ անես, ճիշտ է այնա, որ եթե այդքան ունես, մի 50%-ի չափով էլ վարկ վերցնես, արա բախի չես վերցնում։ Հակառակը լը, մի հատ էլ Փոխառություն ունի կնիկը տված, ոչ մի տեղ չի աշխատում, 21 միլիոն 397 հազար։ Դե գիտես ինչի համար է, Պետրոս, կենտրոնում տուն առնելու համար է, դե էդի այն 10 թվին է, էդի էսի նոր է, էլի։ Արա, քո կինը քեզ չի լսում, ասեմ իմացի։ Քո կնիկը քեզի չի ենթարկում։ Դες դու ասում ես, որ կարևոր է, որ մարդը պարտք վերցնի, չէ՞։ Քո կնիկը ոչ մի տեղ չի աշխատում, տարը 30,000 դոլարի բանկային ավանդ։ Այսինքն փոխանակ ինքը վարկ վերցնի, Պետրոս, սենց խելոք մարդ ունի, է։ Արա սենց մուրազի պես, Աստծու տված, հետևի ձախ ոտով խաչակնքվող, էդի Աստծուն իր աղոթքները լսելի են, Պետրոս, ինքը սովորական հավատացյալ չի։ Աստված սաղին ասում է, լավ, մի հատ տեսքում, Գևորգ ջան, քեզ ինչով օգտակարել ենք։ Աստված ջան, ինձ փող ա պետք։ Ու տալիս է այդ փողը, տալել են, բայց փոխանակ այդ հա մի հատ է վարկ վերցնեն։ Կնիկը տարի 30,000 դոլարի ավանդ է։ Հիմա ինչ ասես տես կնկան, ասա։ Ինչ ասես։ Ասես խելքի տեր մարդուն չի լսում, ես իմ ում լսել ա, տալել ա տան փողը 30,000 դոլար բանկում ավանդ ա դրել։ Փոխանակ էդ ալ վարկ վերցներ։ Դրա համար քայքայվի է։ Այ եթե մեր պետության նման ելնի, 6 միլիարդ դոլարի պարտքի վրա էլ մի 6 էլ ավելացնեն, այն օր կլինի զարգացում, բարեկեցություն։ Թե չէ, մի աֆրիկական երկիր չենք։ Այն մեկը վարկ չունի, պարտք չունի, այն մեկը 2 միլիոն դոլար ունի։ Պարզ չի այն 2 միլիոն դոլար ունեցողինը, որովհետև նա 10 միլիոն դոլարանոց բիզնես ունի, շրջանառություն ունի։ Հետևաբար մեր ժողովուրդ չի կարելի մարդկանց խաբել։ Չի կարելի խաբել, այսինքն պարտք, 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 այդպես չի կարելի ասել։ Եթե այդ պարտքը դու ծառայեցնում ես հանրային բարիքի ստեղծմանը, եթե այդ պարտքը ծառայում է քո երկրի անվտանգության ուժեղացմանը, քո երկրի պաշտպանունակության ամրապնդմանը, եթե այդ պարտքը ծառայում է քո երեխաների համար դպրոց ու մանկապարտեզ սարքելուն, քո քաղաքացիների համար ճանապարհ սարքելուն, ապա այդպիսի պարտքը դա բարեկեցություն բերող պարտք է։ Կրթությանն ես դու ուղղում, բարեկեցություն բերող պարտք է։ Սպասի։ Պետրոս, քո երեխան Գերմանիա չէ՞ սովորում։ Պարտք վերցել եք։ Պարտք վերցել եք, որ երեխուն տա կրթության, արա։ Թե էլ է ձեր խնայած փողերով եք տարե դրա ուսման վարձերը վճարե։ Գետաս պարտքը վերցնես։ Գետաս պարտքը վերցնես, կտանես տաս երեխու, ուսման վարձը պարտքով կտաք։ Այդ միլիոններիդ մի նայի։ Պարտքով։ Պարտքը նա փրկությունը։ Արա, քեզ ոչ մեկ չի լսում, ոչ քո կնիկն ա լսում, ոչ էս Պետրոսն ա լսում, ոչ Պետրոսի կնիկն ա լսում։ Արա, դու իմաստու մարդ ես, արա, քո ասածները եթում ընկնում ա ջուր։ Մենակ էլ հայ ժողովուրդն ա, էլի գնացել, սա գնացել են, ընկել են վարկերի տակ, ճկռում են այս բանկերն է, քիրում դրանց տարվա վերջին սարքում միլիարդավոր դրամների շահույթ, բանկի սեփականատերն էլ ով ա, այդ ասում ա, հավաքում եմ այդ օլիգարխի մոտ, որ այդ օլիգարխը, արա, ադրբեջանական բենզին ընդ է, բանկերի փողերը ընդ է, ապահովագրությունները ընդ է, էս ինչը ընդ է, էն ինչը ընդ է, արա, դե կշտացեք էլի, արա, դե կշտացեք էլի, ինչքան կարելի, արա, տենում եք, արա, ձեր ղեկավարները կուկուռուզ ուտելով, արա, այս վերջերս Պետրոս ջան, Ալեն Սիմոնյանի նշան դրեկներ էլ է, դրանից առաջ էլ Ատամ Հատիկներ, մեծացավ, հիմա արդեն նշան էլ է։ Մենակ ու հյուրեր է հավաքված նստած սեղանի շուրջ, Ալենի նշան դրեկն ա, կուկուռուզ են կերել։ Բա, համեստագույն մարդիկ։ Իհարկե դրա վիդեոները չկա։ Վիդեոները մենակ ավտոբուսի մեջից է, էլի, հա, բայց հյուրեր են նստած, բան, ասում ա, Ալեն ջան, մի հատ է կտաս կուկուռուզ, ոչ մի դեպքում։ Հետո գալիս ա տորթը կտա, գիտե տորթը։ Կորժիկ են կերել։ Իրանց նշանադրության տորթի փոխարեն, Պետրոս, կորժիկ են կերել այդ մարդիկ։ Համեստագույն մարդիկ։ Դու էլ ես, չէ՞, մենակ կորժիկ ուտում։ Մշակող արդյունաբերության մեջ աշխատողների թիվը 56,017 թվականին, 95,025 թվականին, 60, մոտ 40,000 մարդ։ Այո, մոտ 38,900 մարդ ավելացել է, աճը 69%, բայց այստեղ հետաքրքիր բան կա։ Ինչպես է պատահել, որ համաչափ չի աճել աշխատողների թիվը։ Մի րոպե, մի րոպե։ Պետրոս, դու անցած անգամ ասում էիր, որ մի աշխատատեղի ստեղծման համար պիտի կատարվի 50,000 դոլարի միջինում ներդրում։ Հիմա որ դու ասում ես 40,000 նոր աշխատատեղ է ստեղծվել, քո հաշվելով ստացվում է, որ 2 միլիարդ դոլարի ներդրում է եղել, բայց այս բան չի ելել։ Սուտ է։ Մտածում ես, որ ես սուտ է ասում։ Լավ էլ է, Պետրոս։ Արա, այսքան վաղ էս մարդը խոսած, մի տեղ սուտ ասաց։ Արա, այս մարդը ոնց կարա, հələ դրա դեմքին նայ, Պետրոս, ազնվագույն մարդ է։ Ազնվագույն, նրա, նա չգիտի սուտը ինչ բան է։ Ոնց ես մտածում, որ նա կարող է հանկարծ սուտ ասի։ Անհնար, ես չեմ հավատում։ Ես ամեն ինչի կհավատամ, բայց որ Պապոյանը ֆիկտիվ բաներ ասի, սուտ բան ասի, ես դրան չեմ հավատա։ Ոչ մի դեպքում չեմ հավատա։ Որովհետև ավելացել է մեր տնտեսության արտադրողականությունը։ Այսինքն ոչ թե նախ 56,000 մարդը 2017 թվականին չեն արտադրում այնքան, հիմա այսօրվա 56,000-ը չեն արտադրում այնքան ապրանք, ինչքան այն ժամանակ մարդ ժամ հարաբերակցությամբ 5 ու 6 դոլար։ Այո, հիմա կրկնապատկվել է, կրկնապատկվել է, այսինքն մեզանից յուրաքանչյուրը կրկնակի ավելի արտադրողական է դարձել։ Իմացար, Պետրոս, ասում եմ, մեզանից յուրաքանչյուրը կրկնակի ավելի արտադրող։ Հիմա դու, Պետրոս, կրկնակի ավելի արտադրողական ես, գիտեի՞ դու։ Տեսար։ Պիտի անպայման ինքը գար ասել, որ իմանայիր, հա։ Այսինքն, եթե Պետրոս, դու մինչև հիմա կարայիր մի ղազան ղազախական ցորենը ուտեիր 10 րոպեում, հիմա քո արտադրողականությունը, այս մարդն ասում, ասում է, կրկնակի բարձրացել, այսինքն կարաս այս մի ղազանը ուտես 5 րոպեում։ Կրկնակի ավելի արտադրողականությունդ բարձր է։ Բայց իրան էլ, օրինակ, ինքը շատ լավ աշխատում։ Անցած տար դու չես նկատել, որ անցած տարվա համեմատ դրական ես նկատում եմ, շատ դրական փոփոխություններ կա։ Օրինակ, անցած տարի ինքը այդպես բան որ խոսում են, այդ բանը, աճը, կրճատումները, զարգացումները, ներդրումները, խաղաղությունը։ Տես մի տեսակ ցածր էր էլի արտադրողականությունը իր ասելու։ Հիմա իր ինտենսիվությունը, արտադրողականությունը բարձրացել է։ Քոն էլ է բարձրացել։ Բոլորինը բարձրացել է։ Հիմա ի՞նչ է դա, ինչպես է դա տեղի ունեցել։ Եկեք բառերից անդին գնանք հողի վրա։ Դա տեղի է ունենում երկու հիմնական ճանապարհով։ Մեկը դա կրթության միջոցով, մյուսը դա տեխնոլոգիաների միջոցով։ Տեխնոլոգիան հեչ, դու կրթությունն ասա, Պետրոսի կնիկը կրթության նախարարն է։ Դու իմացի որտեղ ինչ ես խոսում։ Կրթությունն ասա։ Կրթությունը շատ կարևոր է, շատ ենք խոսել դրա մասին, 300 դպրոց, 500 մանկապարտեզ, կրթական ծրագրերի փոփոխություններ, արտասահմանյան բուհերում սովորելու հնարավորություններ, ակադեմիական քաղաք շուտով, դրանց մասին հաստատ իմ գործընկերները ինձանից ավելի լավ կներկայացնեն։ Իմացար, իմացար, ինչ օգուտ է։ Իմացար քո արտադրողականությունը ինչի է երկու անգամ բարձրացել, որովհետև կնիկդ ակադեմիական քաղաքասարք է։ Ակադեմիական քաղաքն է այսօր զարգացրել։ Արա, ինչ քաղաք է, բայց հալալ է էլի, Պետրոս։ Տես, ասենք, դուք երկու տուն առաք, չէ, երկու օրվա մեջ, մի հատ մարտի 9-ին, մի հատ մարտի 11-ին։ Արա, բայց դե հալալ է, բա մի հատ քաղաք եք սարքել թողել ժողովրդին, Պետրոս, դուք։ Բա ոնց, ասեմ, մի հատ քաղաք սարքես թողնես այս ժողովրդին։ Դու երկու հատ տուն էլ չունենաս։ Ինչի նման կլներ։ Հալալ ելնի ձեզ, Պետրոս, որովհետև ձեր այդ ակադեմիական քաղաքով, այդ կրթական, ճիշտ է, քո կնիկը այս մենակ 2026 թվականին 200-ից ավել դպրոց են փակում հիմա Հայաստանում, բայց ինչ կապ ունի։ 300 դպրոցի խոստում ա տրվե։ Ինչ անենք, որ չի կատարվե։ Ինչ անենք։ Փակվել էլ հո կատարվել է։ Փակվել հո կատարվել է։ Մի բան պիտի կատարվի, կատարվել է։ Ակադեմիական քաղաքը կատարվել է։ Վերջ։ Ու դա առաջ ա բերել արտադրողականության աճին։ Արտադրողականությունը որ աճում է, մարդիկ սկսում են աշխատել, որ սկսում են աշխատել, հարկերը վճարում են, հարկերը վճարում են, լսվում է, շվարում են, այս մարդիկ արա ասում են, այսքան փող է, ռեկով լսվում, ինչ անենք, լավ ասում է, բերեք տանենք գոնե ժողովրդին թոշակ տանք։ Դեմ ընտրությունը, 2 ամիս կտանք, դրանից հետո չենք տա։ Պլանավորած եթում է սա հստակ, Պետրոս, շատ լավ է, շատ լավ, էս հաջորդ, հələ էս հնգամյակն է, հələ էս հնգամյակը հələ չի պրզ, հələ պրզնում է, հələ տես հաջորդ հնգամյակը ինչ ա ալնելու։ Դուք հələ նախորդ հնգամյակի, նախորդ հնգամյակին ինչ էր, հələ քիչ էր, քովիդներ, մի քանի հատ, 7 հատ պատերազմ եղավ, հա, այդ Արցախի շրջափակումն եղավ, առանձնապես տենց շատ մեծ արցունքներ չեղան։ Էլի լավ էր, էլի լավ էր, այդպես բան ով էր տեսել տենց այդքան իրադարձություն 5 տարվա մեջ։ Արել են էս մարդիկ, փառք Աստծո, արել են։ Բայց հաջորդը ավելի լավ ալելու։ Ստեղ մի հատ հետաքրքիր նրբություն կա։ Ես տարբեր ընդդիմադիրներ են գալիս մեզ հյուր եւ խոստումներ են տալիս, որ Իրան-Հայաստան երկաթուղին կկառուցենք, մի քանի մետրոյի կայաններ կկառուցենք։ Արա, դու էլ ես, հա, դառեսուտ ասա, տարբեր ընդդիմադիրներ են գալի։ Երկու հոգի ընդդիմադիր ընդամենը եկեց տարվա ընթացքում։ Այնց ասում, ոնց որ սաղ որ ըստ ընդդիմությունը վխտում է այս Ղազարյան տաղավարում։ Բախ, քո տարբեր ընդդիմադիրներ են գալի, այ պապյան ջան, հələ լավ է, մեկու մեջ դուք գալիս եք, այ ախպեր, այդ իշխանական ներկայացուցիչը։ Սաղ որ ընդդիմություն ըստ արա, մեկը դուրս է գալի, մեկը մտնում, մեկը դուրս է գալի, մեկը մտնում։ Չեն թողնում, հա տենանք այս իշխանությունները ինչ են անում այս ժողովրդի համար։ Մենակ ընդդիմություն ու ընդդիմություն։ Եվ երբ որ ասում ես, փողերը որտեղից, բոլորը ասում են Չինաստանից։ Դուք ինչի՞ Չինաստանից փող չեք բերում։ Բոլորը գնում են Չինաստանից փող բերելու։ Եվ Չինաստանը բոլորին ասում է՝ ուր եք, եկեք, եկեք փողերը տամ։ Չինաստանում այդպիսի փողեր չկա, որ դրած պիտի չին ժողովրդին չտան եւ տան բոլոր ընդդիմադիրներին եւ տան մեր ընդդիմադիրներին։ Չինաստանը լուրջ Հետաքրքիր է, դրանք բոլորը ռուսամետ են, բայց փողերը Չինաստանից են բերում։ Չէ, եկեք չանլրջացնենք։ Իսկական է, արա, շատ անլուրջ ես քեզ պահում, Պետրոս, հələ լրջաց, արա, ասես լուրջ մարդ է դեմդ նստած։ Ամբողջ աշխարհի տնտեսության հարցերն է լուծում, գլոբալ տնտեսագետ է։ Ողորմեն Ադամ Սմիթին, Ադամ Սմիթից հետո այսօր էս մարդն է յոլա տանում համաշխարհային տնտեսագիտական միտքը։ Մտել հələ քեզ լուրջ պայ, իմացի ով է դեմդ նստած։ Այդ քո համար նի Ռոմանոս լուրջ մարդ է։ Հավաքի քեզ հələ մի հատ։ Աշխարհում փողեր տարբեր տեղերում կան։ Ոչ մեկ հենց այնպես ոչ մեկին փող չի տալիս։ Եթե մտադիր են գնալ, չգիտեմ, միլիարդավոր դոլարների վարկ պարտք վեկալեն, ասենք օրինակ, չգիտեմ, գնան վարկեր արտաքին վերցնեն եւ այլն, այդ կա, կարող է այդպիսի, այդ եթե այդ նկատի ունեն, թող այդպես ասեն։ Մի րոպե չայց հավը տանեմ, արտաքին վարկերը, դի ձեր փեշակն է, այ պապան ջան։ Ո՞վ է տեսել ձեզնից բացի այդ հնարդ։ Հենա տեսնում ենք էլի։ Երեք նախագահ իրար հետ միասին 30 տարվա ընթացքում 6 միլիարդը դուք գնացիք միանգամից սարքիք, 6 տարվա մեջ մենակ 6 միլիարդ դուք եք, էդի ձեր փեշակն է, էդի ձեզնից բացի ուրիշ ոչ մեկ չի կարող անի։ Բայց մնացածը չկա։ Ինչ վերաբերվում է այդ ձեր ասած ընդդիմադիրներին, Չէ, վարկ ոչ մեկ չի ասում։ Տեսեք, դե բա ինչ, այսինքն Չինաստանում դες փող ա դրած, բանա, Ֆոնդեր են։ Բայց հարց եմ տալիս, Չինաստանում փողը դրած ա, չին ժողովրդին չեն տալիս, սպասում են մեր բանա, կալուգացի օլիգարխը գնա, այդ Արա դե ասում ես, արա չհասկացանք, արա դու մեր վարչապետին շանտեղ չես դնում։ Արա Պետրոս, նկատել ես, սրանցից ով գալիս է, մեր խեղճ վարչապետին շանտեղ չի դնում։ Արա նա 18 թվից ասել է Հայաստանում օլիգարխ չկա ընդհանրապես։ Ինչ կալուգացի օլիգարխի մասին է խոսքը։ Օլիգարխը նա այն մարդն է, ով որ պետական իշխանությունը օգտագործում է իր հարստացման համար, հա։ Խաչատուր Սուքիասյան, пожалуйста, օլիգարխ։ Գուրգեն Արսենյան, ձեր խմբակցությունում էլի կան։ Այսինքն բիզնեսով են զբաղվում փաստացի, բայց իշխանական լծակները օգտագործելով։ Էդի է օլիգարխ։ Մեր վարչապետն էլ ասել է, 10, այսինքն վարչապետի ասել, ես մեր վարչապետին եմ հավատում։ Իսկ Խաչատուր Սուքիասյանը օլիգարխ չի։ Գործարար է։ Այ, ասեմ գործարար, գործարար չի է արդեն ինքը։ Քաղաքական նատուրա է էլ ինքը։ Քաղաքական մտքի գեներատոր է, դվիժոկ, շարժական գեներատոր, այսինքն այդ իմաստը մտ քաղաքական միտքը գեներացնում, հետո գնում է լրագրողների հետ հանդիպման, շատ կիրթ, շատ չափված, ձևված, իր խոսքի արժեքը իմացող, ձայնի ճիշտ տոնով լրագրողների հետ մտքեր է գեներացնում։ Հետո փողոցում քայլելուց մարդկանց տեսնում է շատ քաղաքավարի, անկախ դրանից իրան ինչ են ասում, արձագանքը զուսպ, շատ լավն է, բայց ինքը օլիգարխ չի։ Եղա։ Ոչ մեկն էլ օլիգարխ չի։ Դու մեր վարչապետին շանտեղ всё-таки դիր։ Ճիշտ է, ինքը պերաշկի է ուտում, բայց всё-таки իմացի ինքը մնում է վարչապետ։ Փողերը Արդեն մենակ իրանք չեն, փողերը կողքից էլ արդեն կան բերողներ։ Կամ Աբովյանցի օլիգարխը գնա, այդ փողերը վեկալի գա, կամ լավ, եթե այդտեղ այդ փողերը կար դրած, ինչի՞ են ժամանակ չէր գնում վեկալեր։ Ինչի՞ չէին գնում վեկալեին։ Այդ մարդիկ եղել են, չէ, իշխանության մեջ։ Այդ մարդու եղբայրը եղել է նախագահի աշխատակազմի ղեկավար։ Այդ այն մյուսն է եղել է կոալիցիոն գործընկեր, այն մեկը եղել է նախագահ։ Այդ ինչի նավթամուղը չեն սարքել, գազամուղը չեն սարքել, Իրան-Հայաստան երկաթուղին այդ ինչի չեն սարքել։ Մի րոպե, մի րոպե, բա մի բան հարցնեմ էլի, Իրան-Հայաստան գազատարը կառուցվե, էդի կարող է հերը դա սարքե։ Ասենք իր աղբերը նախագահի աշխատակազմի ղեկավարները ինքը չի սարքե։ Կարող է քու հերն է սարքե ձեր փողերով Իրան-Հայաստան գազատարը, Վարդենյաց լեռնանցքով ճանապարհը, Արցախ գնացող ճանապարհը, Լաչինի ճանապարհը, Վարդենի Սոթ Քարվաճառ ճանապարհը, Արցախի այդ սաղ ճանապարհները, ենթակառուցվածքները, գյուղերը, քաղաքները, դպրոցները, այդ որ սաղ առանց աչք թարթելու տարակ տվիք Ադրբեջան, այդ հերը տա սարքե, Պապյան ջան։ Ապրես, հալալ ա քեզ, աղբեր ջան։ Այդ այնց, արա ինձ թվում է, դի գիտես, ես քո հոր մասին քիչ բան եմ լսել։ Այդ ինձ թվում է Վահագ Ալեքսանյանի հերն ա սարքե։ Նա էլ շաշնորհքով մարդ ա։ Պետրոս գիտես չէ։ Արա աստվածատուր մարդիկ են էլի, արա փառք Աստծո էլի, որ եղել են այտենց մարդիկ էլի։ Կան այտենց մարդիկ էլի։ Սարքել են այդ ցավը տանեմ։ Նիկոլի հերը, Վովան, արա ինչեր սարքեց թողեց մեր ժողովրդին, ինչ ժառանգություն թողեց, ինչ տղերք թողեց, ինքը ինչքան բան արած, սաղ իրանք են արել, Պետրոս ջան։ Արել դրել են, երկիրը շենացրել են, տեսել են մերկու բան է լավ էր, այնքան շատ այլ է, որ ասել են այ մարդ, էս է դոլի ադրբեջանցիներին։ Այդ Ղարաբաղը, այդ իրա սաղ էլ աչքելածով, այդ Տավուշից է ձեզ, այ արա Մեղրին էլ, հա։ Այդքան շատ իրանք ստեղծել են, Պետրոս։ Հալալ ա էլի, չէ։ Հա։ Ինչ ես կարծում, մի 5 տարի, մի հնգամյակ էլ չստեղծեն այդ բարիքները այս մարդիկ մեր համար։ Արա բարիք, իրան նայում ես, տենում ես, էլ ասում ես, այ մարդ, այս մարդը բարիք ստեղծող է էլի։ Լուսը բացվա, հələ այն վաղ, հələ անցած տարի հիմա вообще դառել է կրկնակի արդյունավետությամբ։ Այն ինչ որ կարում էին, ասենք, մի ժամանակ մի ժամում անեին, հիմա կես ժամում անում գցում են էյան։ Երկաթուղու գողը, ասում ես, երկաթուղի է կառուցում։ Երկաթուղին քանդել են։ Նու, Ծառուկյանը ինչ կապ ունի այդ երկաթուղին։ Տեսեք, նախկին իշխանությունները, նախկին իշխանությունները Քոչարյանի, Քոչարյան եղել է բան, նախագահ, Սերժը եղել է բան, պաշտպանության նախարար, Ծառուկյանը եղել է իրանց սիրելի, ուրեմն, օլիգարխ է ժամանակ։ Մի րոպե։ Քոչարյանը եղել է նախագահ, Սերժ Սարգսյանը եղել է պաշտպանության նախարար, Գագիկ Ծառուկյանը եղել է իրանց սիրելի օլիգարխը։ Եկանք հասանք քեզ, Պետրոս։ Բա դու Ծառուկյանի ի՞նչն ես եղել։ Գիտես, Նիկոլին ինչ ասե։ Նատաշկան։ Ուրեմն հերիք չի Նատաշկա, հետն է սիրելի Պետրոս, էդ ինչեր ա ասում ես մարդը, ինչի վրա կանգնեցինք։ Խո չես հիշում սա մանրամասնությունները, մոռացի, գնա ջրին պատմի, թո գնա։ Հայաստանում եղել է կառուցված Խորհրդային Միությունից ցարի ժամանակներից ժառանգություն մնացած, երևի թե, երկաթուղի։ Այդ երկաթուղին քանդել են, ծախել են, չկա այդ երկաթուղու տեղը, հիմա ոչ մի բան։ Ու երկաթուղու քանդողը, երկաթուղու գողը, այսօր ասում ես երկաթուղի կառուցեմ, մենք չենք ուզում դուք երկաթուղի կառուցեք, մենք ասում ենք երկաթուղին մի քանդեք։ դու երկաթուղու գող չեք, դու հայրենիքի գող եք։ Իսկ այդ երկաթուղին ոչ թե քանդել են ծախելու նպատակով, այլ այդ երկաթուղին քանդել են ոչ միայն Հայաստանի հատվածում, այլև Արաքսի հովտում ազատագրված տարածքներում, որպեսզի Ադրբեջանը հավիտյան մոռանար այդ երկաթուղու գոյության մասին, հավիտյան մոռանար Մեղրու մասին, հավիտյան մոռանար դեպի Նախիջևան իր հասանելիության մասին։ Այդ երկաթուղին դրա համար են քանդել, չեն գողացել։ Այդ երկաթուղին քանդել են, որ հայրենիքը պաշտպանեն։ Իսկ դուք, քանի որ հայրենիքի գող եք, այդ պաշտպանած հայրենիքը գողացել եք մեր ժողովրդից, հանձնել եք թշնամուն, ու հիմա էլ ամերիկացիներին բերել եք, որ իրանք իրանց փողով ընդ երկաթուղի կառուցեն, որպեսզի ադրբեջանական նպատակները իրականանան, որովհետև դուք երկաթուղու գող չեք, դուք հայրենիքի գող եք։ Մեծ գողը պերաշկի ուտողն է, դու էլ տակի մնացորդները ուտողն ես։ Գողիկ, հայրենիքի գող եւ գողիկներ։ Էդ եք դուք։ Պետրոս, իսկ դու մեր հայրենիքի գողերին, որ ամեն անգամ կանչում ես, դե վերջում դրանց ի՞նչ ես ասում հայրենիքը գողանալու համար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։